Մենք գիտենք, որ Աստված ամեն ժամանակ կերակուր ունի պատրաստած իր ժողովրդի համար։ Եվ մենք ընտրություն ունենք օգտվելու այդ սեղանից, ընտրություն ունենք ուղղակի սեղանի շուրջը նստել եւ ոչ մի բան չվերցնել։ Բայց առաջարկում եմ, որ այսօր ես էլ ձեր հետ միասին վերցնենք Աստծո խոսքից այն ամենը, ինչ որ Աստված ունի մեզ համար պատրաստած։ Ինչի համար ենք ասում Աստված ունի մեզ համար պատրաստած։ Որովհետև ինչպես ես հավատում եմ բոլոր ծառայողներն էլ, որ հանձն են առնում պատգամ փոխանցելու, իրենց կախվածությունը Տիրոջից է։ Խնդրում ենք Աստծուց, Տեր, ինչ ես ուզում, որ քո ժողովրդի հասնի։ Եվ հավատում ենք, որ Տիրոջ մղումը եւ առաջնորդությունը կա։ Այս հատվածը, որ վերցրեցի խոսելու համար, անկեղծ խոստովանում եմ, սկզբնականում մի տեսակ հասարակ թվաց, ինձ հետո ինքս ինձ հանդիմանվեցի ներքուստել։ Աստծո խոսքը երբեք հասարակ չի լինում։ Եվ թույլ չտաս երբեք Աստծո խոսքը քո կյանքում պրիմիտիվ դառնա, կամ Աստծո խոսքից ինչ որ հատվածներ քեզ համար հասարակ լինեն։ Ամեն։ Ինչ խոսքին անցնել ուզում ասել, որ նկատելի է, որ այս ժամանակների մեջ մի այսպիսի խաբկանք կա քրիստոնյաների շրջանում։ Թե միայն եկեղեցի գալը եւ գնալը բավարար է։ Բայց փաստերը վկայում են այն մասին, որ ուղակի գնալով ոմանք կոտրվեցին եւ այսօր ցավալիորեն չկան։ Մեզ անհատապես զորանալ է պետք։ Քեզ ինձ անհատապես զորանալ է պետք, ամեն։ Մենք բան ունենք անելու։ Այսօր ավելի շատ խոսելու եմ մեր անելիքների մասին։ Աստված, ով Հավիտյանս Հավիտենից եղողն է, ինքը ամեն բան կատարյալ արել է։ Ինքը իր բաժնի մեջ մաքսիմալ հավատարիմ է։ Եվ մենք կարիք ունենք մեր բաժնի մեջ հավատարիմ լինելու։ Մենք կարիք ունենք մեզ հանձնարարվածը անելու։ Պատգամը վերնագրել եմ դու պետք է զորանաս։ Եփեսացիների 6-րդ գլխի 10-ից 17 համարն ենք այսօր նայելու։ Շատ հայտնի տեղ։ Ճամբարում Արտավազդ եղբայրը այս թեման տվել է, ծառայության առումով էլի ինչ-որ տեղ էին գնում ծառայողներով, չենք հասցրել լսել ցավոք սրտի, չեմ իմանում ինչքանով պետք է համընկնի, բայց հավատում ենք Աստծո հոգին է առաջնորդողը։ Ընտանիք թեմայում էլ այո։ Ուրեմն հենց առաջի համարից կարդամ 10-րդ խոսքի։ Այսուհետև եղբայրներս զորացեք Տերով եւ նրա զորության կարողությունով։ Զորացեք Տիրոջով եւ նրա զորության կարողությունով։ Ես հաճախակի այս հատվածի վերաբերյալ ասում եմ, որ ումով ուզում ես զորացիր, ինչով ուզում ես զորացիր, ոչ մի բան քեզ զորեղ չի դարձնելու հոգևոր պատերազմի մեջ։ Ամեն։ Մենք մեզանից ոչինչ չենք ներկայացնում թշնամու համար, եթե մենք Աստծով չենք զորանում։ Այսինքն ուրիշ ոչ մեկը մեզ չի կարող այնպիսի զորություն տալ, որ մենք կարողանանք դիմակայել։ Ու հետաքրքիր է, որ այստեղ չի ասում Աստված զորացնի ձեզ։ Մենք սիրում ենք, չէ՞, որ մեզ ասում են Աստված օրհնի քեզ, Աստված զորացնի քեզ։ Այո, Աստված օրհնում է մեզ, Աստված զորացնում է մեզ։ Բայց այս հատվածում Աստված մեզ սովորեցնում է, որ դու պետք է զորանաս քո Տեր Աստծով։ Ինչպես Դավիթն էլ, հա, եկավ ժամանակ, որ կարիք ուներ ինքը զորանալու իր Տեր Աստծով։ Նախաձեռնությունը իմ եւ քոնն է, զորանալու թե ոչ։ Երկրորդ բանը, որ ասում է շարունակության մեջ, եւ Աստծո սպառազինությունը հագեք, որ կարող լինեք սատանայի հնարքներին հակառակ կենալ։ Այստեղ էլ գրված չէ, թե Աստված սպառազինի ձեզ։
Չէ՞։ Ճիշտ եմ կարդում։ Ասում է Աստծո սպառազինությունը հակեք, ով դու, ես։ Եվ նպատակով է, որ մենք պետք է հակնենք, որովհետև սատանայի հնարքներ կա ուղված մեր դեմ, որին առանց սպառազինության չենք կարող դեմ կենալ։ Աստված, ով ամենագետ է եւ բոլոր խորհուրդները թշնամու գիտի մեր դեմ ուղված, առաքյալն էլ այս հայտնությունն ունենալով ասում է հնարքներ կան թշնամուց քո դեմ ուղված։ Եվ դու կարող ես դրանց դեմ կանգնել միայն Աստծուց սպառազինություն ունենալով։ Շարունակենք հաջորդ համարը։ Որովհետև մեր պատերազմը արյունի եւ մարմնի հետ չէ, այլ իշխանությունների եւ պետությունների հետ, այս աշխարհի խավար աշխարհակալների հետ, այն չար հոգիների հետ, որ երկնավորների մեջ են։ Կարծում եմ երբեմն միգուցե հաճախակի կարիք ունենք ինքներս մեզ հիշեցնելու, որ մենք պատերազմի մեջ ենք։ Եվ իրավունք չունենք քնելու, այլ հարկավոր է միշտ զգոն եւ սթափ լինելու։ Հոգևոր իրականության մեջ պայքար կա, սիրելի Աստծո ժողովուրդ։ Երբեմն նայում ես մարդկանց եւ տեսնում ես այնքան անգործության մեջ, կարծես չեն հավատում, որ կա պատերազմ հոգևոր, որ կա պայքար, հենց իրենց կյանքի դեմ ուղված։ Հələ չեմ ասում ուրիշների համար էլ, որ մենք կարիք ունենք պատերազմակից լինելու նրանց։ Հաջորդ համար ասում է սրա համար Աստծո սպառազինությունը առեք, որ կարող լինեք հակառակ կենալ չարության օրումը եւ ամենը կատարելով հաստատ կանգնել։ Այս հատվածում Աստծո խոսքը մեզ սովորեցնում է, քանի որ պատերազմ կա, մեզ սպառազինություն է հարկավոր։ Բոլորս գիտենք, նորություն չի սա, որ պատերազմում առանց սպառազինված լինելու դու չես կարող երկար դիմակայել։ Ավելի շուտ կասեմ, շատ կարճ կտևի քո կյանքը։ Դրա համար մեզ սպառազինություն է հարկավոր։ Եվ փաստը նրանում է կայանում, որ չարության օրեր կան, սիրելի Աստծո ժողովուրդ, որոնցից խուսափել հնարավոր չի։ Եվ դրա համար մեզ պետք է սպառազինվել եւ զորանալ, որպեսզի պատերազմի թեժ պայքարների մեջ ամենը կատարելով հաստատ կանգնենք։ Եթե մենք ինքնախաբեությամբ զբաղվենք եւ ասենք, ինչ չի պատահիր այս ինչը, թեկուզ սրան պատահեց, մենք մեր անձերը կխաբենք, որովհետեւ բոլորիս կյանքում էլ չարության օրեր գալիս են։ Վատ օրեր գալիս են, դժվար ժամանակներ գալիս են, անապատային շրջաններ գալիս են։ Կա մարդ, որ չի գալիս իր կյանքում։ Եթե դեռ չի էլ եկել, վստահ եղիր, գալու է։ Եթե անհոգության մատնվես եւ մինչեւ գալը չզորանաս, անակնկալի ես գալու։ Իգուց ասես, բայց քեզ sense վատ լուր փոխանցում արցան եղբայր։ Էթո չգա էլի իմ կյանքում։ Փաստը, փորձառությունը եւ իրականությունը վկայում են այն մասին, որ գալու է, որովհետեւ հոգեվոր պայքար կա, չարության օր կա, եւ եթե մենք սպառազինված չլինենք, գողը գալու է, սպանելու է, կորցնելու եւ թալանելու է մեզ։ Եվ այստեղ հետաքրքիր է ասում է ամենը կատարելով հաստատ կանգնեք։ Սա նշանակում է, որ հաստատ կանգնելու համար մեզ սպառազինություն է պետք։ Օրինակ հաճախակի Կորինթացիների 10-րդ գլխից այս համարն ենք մեջբերում, որ ով ասում է, ով վստահ թե հաստատ կանգնած է, թող զգուշանա, բայց այնտեղ համատեքստի մեջ լրիվ ուրիշ բան է ասում այս խոսքը։ Ու հաճախ sense իրար վախեցնում են հավատացյալները այս խոսքով։ Բայց տեսեք, որ Աստծո խոսքն ասում է հաստատ կանգնել հնարավոր է, երբ դու
Աստծուն ես վստահում, երբ դու Աստծով ես զորանում, երբ որ դու սպառազինված ես, դու կարող ես հաստատ կանգնել։ Ու ցավալիորեն սպառազինությանը ոմանք ուշադրություն չդարձնելով անհաստատ եղան եւ կոտրվեցին ցավալիորեն։ Իրականում այս ամեն կետը մի հատ մեծ ուսուցում է, բայց պետք է արագ առաջ անցնենք։ Շարունակության մեջ ասում է արդ հաստատ կանգնեցեք, ձեր մեջքերը ճշմարտությամբ գոտևորված։ Այսինքն առաքյալը գնալով փակագծերը բացում է, թե ինչ է նշանակում Աստծով զորանալ, թե ինչ է նշանակում հոգևոր սպառազինություն ունենալ։ Հաստատ կանգնելու համար նախ եւ առաջ մեզ պետք է ճշմարտությունը։ Ինչու ճշմարտությունը։ Որովհետև ճշմարտության ճանաչողությունն է, որ մեզ ազատում է մեղքերի գերությունից, սխալ սովորություններից։ Հիշում եք Հովհաննես ավետարան 8-րդ գլուխ Հիսուսն ասում է. ճշմարտությունը կճանաչեք եւ ճշմարտությունը ձեզ ազատ կարձակի։ Իհարկե Տեր Հիսուս իր մասին էլ է վկայում ասելով. ես եմ ճշմարտությունը, ճանապարհը եւ կյանքը։ Երբ որ դու ճշմարտությունը ճանաչում ես, ճշմարտությունը քեզ ազատում է բոլոր սխալ կապանքներից։ Հոգևոր այդ պատերազմի մեջ եղող գերությունից Աստված ազատում է քեզ։ Երբ մենք ճշմարտությամբ գոտևորված չենք, մեր մեջքերը կոտրվելու է։ Սա ճակերտների մեջ են վերցրել։ Քանի որ մենք հայերս այսպիսի արտահայտություն ունենք, չէ՞, որ մեկի մի հատ դժբախտ դեպք է պատահում, ասում են մեջքը կոտրվեց դժվարության ժամանակ։ Բայց ոմանք այդ դժվարությունը հաղթահարում են եւ որ ասում են ըսկիել մեջքները չի կոտրվում։ Բայց տեսեք ինչ է ասում Աստծո խոսքը, ասում է ճշմարտությամբ գոտևորված։ Երբ որ դու չունես ճշմարտությունը, երբ որ չես ճանաչում ճշմարտությունը, թշնամու համար ոչ մի արգելք չկա կոտրելու քո մեջ, այս իմաստով։ Քեզ գցելու տրտունջի մեջ, քեզ գցելու հուսահատության մեջ, ինքնադատապարտության մեջ, սրան դեռ կանցնենք։ Ճշմարտությունը օգնում է մեզ քայլել ազատության մեջ։ Եվ մեր բոլոր ընտրությունների եւ որոշումների մեջ ճիշտ կողմնորոշվել։ Չեմ հիշում որտեղից եմ լսել, բայց աշխարհի մեջ էլ սա ընդունված է, որ ավելի լավ է մարդուն մեկ ճշմարտություն սովորեցնես, քան բազուն սխալ բաներ սովորեցնես, որ ինքը ճշմարտություն ընտրի։ Երբ որ մենք ճշմարտությունը ճանաչենք, մենք շատ սխալ բաներ այլևս չենք ընտրի, որովհետև մենք գիտենք ճիշտը։ Երբ մենք գիտենք ճշմարտությունը, մենք երբեք չենք մոլորվի։ Եվ մեր զգայարանները վարժված կլինեն բարին եւ չարը զանազանելու։ Շարունակության մեջ ասում է արդարության զրահը հագիր։ Ներկայիս ռուսերեն ասված բրոնի ժիլետը։ Արդարության զրահը ինչ է անում մեր կյանքի մեջ։ Մեղադրանքից եւ ինքնադատապարտությունից ազատ ապրելու համար մեզ արդարության զրահն է հարկավոր։ Ավստեղ մի երկու բան ասեմ, նոր առաջ անցնենք։ Մենք գիտենք, որ քրիստոնյաները հավատքով ընդունելով Քրիստոսի արած գործը արդարանում են, հա? Մենք հավատքով է, որ արդարացել ենք։ Խաչի վրա կատարված գործի շնորհիվ է, որ մենք արդարացել ենք Աստծո առաջ։ Աստված մեզ մեր հավատալու պատճառով ձրի արդարության դիրք է տվել։ Եվ երբ որ դու այս արդարության դիրքի մեջ չես մնում,
կրակոտ նետեր կան թշնամուց ուղված, որին անդրադառնալու ենք էլի, որ հասնելու են քեզ անպայման։ Մի անգամ ասում է Պլատոնն ասել է, մեզ պետք է այնպես ապրել, որպեսզի ապացուցենք, որ մեր դեմ ներկայացված մեղադրանքը սուտ է։ Սիրելի քրիստոնյաներ, մեզ պետք է այնպես ապրել, որ սատանայի զրպարտությունը սուտ դուրս գա։ Մեզ պետք է այնպես ապրել արդարությամբ, որ շատերը, որ այսօր չար վկայություններ ունեն հավատացյալների հասցեին, այդ ամենը սուտ դուրս գա։ Աստծո ասում, չլինի թե ինչպես այն բառերով ասեմ, գողավազակ հալածվեք, եւ դա ճշմարտություն լինի։ Իսկ եթե մենք արդարության մեջ ապրենք, այո, կլինել էլի հալածողներ, բայց թող նրանց վկայությունը սուտ դուրս գա, եւ մենք արդար լինենք Աստծո առաջ, ուղիղ լինենք։ Շարունակության մեջ ասում է, եւ ձեր ոտները կոշիկ հագած խաղաղության ավետարանի պատրաստությունով։ Կոշիկներ հագնելը վկայում են այն մասին, որ մենք պատրաստ ենք տանից դուրս գալու, հա? Այդպես է թե ոչ։ Մեծամասամբ լավ գոնե։ Քրիստոնեական իմաստով, որ մենք պատրաստ ենք բարի լուրը շատերին, դրսում եղողներին հասցնելու։ Աստծո խոսքը ասում է պատրաստ եղեք ամեն հեզությամբ եւ խոնարհությամբ պատասխան տալու բոլոր նրանց, ովքեր ձեր մեջ եղած հույսի պատճառը կհարցնեն։ Կոշիկներ հագնելը հոգևոր իմաստով նշանակում է ես պատրաստակամություն ունեմ այն փրկությունը, որով փրկվել եմ, այդ բարի լուրով կիսվեմ կորսվող աշխարհի հետ։ Եվ ինչի համար է այս կոշիկները մի տեսակ սպառազինության մեջ, հա, ընդգրկված, որովհետև մեր պատերազմի մեջ մենք շատերին ավետարանի քարոզչության միջոցով օգնում ենք, որ նրանք խավարի իշխանությունից տեղափոխվեն դեպի լույսի թագավորությունը։ Մենք պայքար ենք մղում։ Ոմանք աղոթում են, ոմանք խոսում են, ոմանք ուսուցանում են, որ շատերը դառնան դեպի Քրիստոսին։ Եվ սա էլ պայքար է։ Եվ եթե դու պատրաստակամություն չունես, դու ուղղակի պաշտպանվողի դիրքում կլինես։ Ես այս վերջի 3 սպառազինությունները տեղերը փոխել եմ, ոչինչ։ Եվ փրկության սաղավարտը առեք։ Փրկության սաղավարտը վկայում է Քրիստոսի մեծ փրկagorցության մասին, որը մենք ընդունել ենք մեր կյանքի մեջ։ Եվ թշնամու նպատակն է միշտ կասկած գցել մեր փրկության վրա։ Եվ եթե չունենք մենք փրկության սաղավարտը, մեր մտքերն էլ պաշտպանված չեն։ Լսիր, սիրելի Աստծո մարդ, ոչ մի բան չի կարող կասկած գցել քո փրկության վրա, եթե դու չես սիրում մեղքը եւ հարատև չես ապրում դրա մեջ։ Ուրիշ ոչ մի միտք, ուրիշ ոչ մի բան չի կարող քո փրկության վրա կասկած գցել։ Այո, թշնամին շատ մտքեր կբերի։ Գիտես, բոլորս էլ սայթակում ենք, մեղանչում ենք շատ բաներում, Աստծո խոսքն ասում է, բայց բարեխոս ունենք հոր աջ կողմը Հիսուս Քրիստոս արդարին, ով բարեխոսում է մեզ համար։ Մտածում սա նորություն չի, որ մեր տարբերությունը հենց նրանում է կայանում, որ մենք վերստին ծնված լինելով մեր վերաբերմունքը մեղքի նկատմամբ այլևս փոխվել է։ Մենք ապաշխարող սիրտ ունենք, երբ որ սխալվում ենք, վազում ենք ապաշխարելու։ Տիրոջ առաջ ենք գալիս մաքրվելու, սրբվելու, զորանալու։ Բայց եթե սիրում ես մեղքը եւ հարատևում դրա մեջ, այսօր բան ունես մտածելու։ Բայց Աստծո խոսքը ասում է եւ մեզ վստահություն է տալիս։ Առաջի Հովանու 5:13-ում է գրված, որ գրում եմ ձեզ Աստծո որդու անունին հավատացողներիդ, որ գիտենաք թե հավիտենական կյանք ունեք։
շատ կարևոր է, որ նախ եւ առաջ մենք վստահ լինենք, որ մենք հավիտենական կյանք ունենք։ Գիտես, եթե մի բանի մասին դու վստահ ես, դու վստահությամբ էլ չես կարող դա որպես բարի լուր ներկայացնես ուրիշներին։ Բայց երբ որ դու վստահ ես, որ նրա խաչի վրա կատարված գործի շնորհիվ դու փրկված ես, երբ որ դու հանձնված ես Քրիստոսին, դու այդ վստահությամբ այդ բարի լուրն էլ կփոխանցես շատերին։ Ասում է հոգու սուրը առեք, որ Աստծո խոսքն է։ Սուրը վկայում է այն մասին, որ մենք ոչ միայն պաշտպանվելու կարիք ունենք, այլև պատերազմելու։ Մենք առանց Աստվածաշնչի, առանց Աստծո խոսքի ոչինչ անել չենք կարող։ Աստծո խոսքը մեր զենքն է հակահարված տալու թշնամուն։ Հիշում եք Հիսուսի փորձությունը անապատում։ Աստծո խոսքը մեր զենքն է։ Եթե մենք չունենք ամեն օրվա խոսքի ընթերցանություն, մենք խնդիր ունենք, սիրելի Աստծո ժողովուրդ։ Եթե դու ամեն օր չես լցվում ավետարանի լիությունով, դու խնդիր ես ունենալու այդ օրվա մեջ, հաջորդ օրվա մեջ։ Գիտես, շատ ծայրահեղ բացառություններ լինում են, բայց ես հավատում եմ, եթե դու սիրում ես Աստծո խոսքը, միգուցե ոչ մի բացառություն էլ քեզ չկարողանա կանգնեցնել, որ դու թողես Աստծո խոսքը կարդալը։ Աստծո խոսքը զորություն ունի։ Աստծո խոսքը մեզ պետք է մեր կյանքի ամեն օրվա մեջ։ Եվ մենք առանց Աստծո խոսքի չենք կարող առաջ շարժվել։ Ուշադրություն դարձրու քո կյանքին եւ կտեսնես, եթե տարիներ նույն տեղում ես, ամենաառաջի բանը, որ պետք է անես, Տիրոջ հետ հարաբերությունդ պետք է վերականգնես։ Աստծո խոսքի ընթերցանությունը եւ ոչ միայն պարտականության իմաստով։ Աստծո հետ մտերիմ փոխհարաբերություն։ Եվ ասում է, եւ ամենի վրա հավատքի վահան առեք, որով կարող լինեք չարի ամեն կրակոտ նետերը հանգեցնել։ Եվ ամենի վրա ասվածը նշանակում է, թե մինչ սա բոլոր բաները կարևոր են, բայց առանց հավատքի չենք կարող։ Աստծո խոսքն էլ է ասում։ Առանց հավատքի ոչ ոք չի կարող Աստծուն հաճելի լինել։ Որովհետև Աստծուն հավատացող մոտեցողը պետք է հավատա, որ նա կա եւ իրեն խնդրողներին վարձահատույց է լինում։ Որովհետև հավատացողը ճշմարտությամբ կգոտեպնդվի։ Հավատացողը կարդարանա, ինչպես վկայում է Տիրոջ խոսքը, եւ արդարությամբ կապրի։ Հավատացողը պատրաստ կլինի ավետարանը քարոզելու, որովհետև հավատացողը գիտի, որ առանց Քրիստոսի մարդիկ դժոխք են գնում։ Եվ եթե մենք հավատում ենք այս իրականությանը, մենք ուղղակի չենք կարող չքարոզել ավետարանը։ Հավատացողը կփրկվի, Աստծո խոսքն է վկայում։ Եվ հավատացողը Աստծո խոսքը որպես սուր ի գործ կդնի։ Գիտես, այսօր շատերը Աստծո խոսքից տեղեկություն ունեն, բայց այդ խոսքը իրենց կյանքի մեջ ոչ մի բան չի անում, ինչպես Եբրայեցիների թուղթն է ասում հրյաների մասին վկայելով, ասում է նրանք էլ լսեցին ինչպես եւ մենք, բայց նրանց մեջ, լսողների մեջ հավատքով չխառնվեց, դրա համար օգուտ չբերեց։ Այս բոլոր բաների հետ միաժամանակ մեզ պետք է հավատք։ Աստծո ժողովուրդ, պատերազմը թեժ է, կենաց մահու կռիվ կա հոգևոր իրականության մեջ։ Եվ կրակոտ նետեր կան, որ ուղղված են քրիստոնյաներից դեմ։ Մեզ հարկավոր է մեր Տեր Աստծով զորանալ։ Ուզում եմ նորից կրկնել, մեզ հարկավոր է մեր Տեր Աստծով զորանալ։ Որովհետև եթե չզորանանք նրանով, նրա զորության կարողությունով,
այս կրակոտ նետերը հասնելու են ինձ եւ քեզ։ Եվ ցավալիորեն շատերին ծառայելուց նկատում ենք, որ խոցված են հոգևորապես։ Բայց սա չի նշանակում, որ ամեն բան վերջացել է, եթե դու խոցվել ես։ Աստված կարող է վերականգնել, Աստված կարող է բժշկել եւ զորացնել քեզ, որ հաջորդ անգամ կարողանաս դիմակայել եւ հաղթող դուրս գալ այդ պայքարի մեջ։ Որպեսզի չխոցվենք եւ հաստատ կանգնելով միշտ հաղթող լինենք։ Եվ վերջի համարը կարդամ ու միասին աղոթք անենք։ 6:18 խոսքը։ Ամեն աղոթքով եւ աղաչանքով աղոթք արեք ամեն ժամանակ հոգով։ Եվ սրանում հսկեցեք բոլոր հարատևությամբ եւ աղաչանքով ամեն սուրբերի համար։ Այս պարազինությունը, այս զորությունը մենք ստանում ենք աղոթքի ժամանակ, նրա հետ շփման, հաղորդակցության ժամանակ։ Այս ամենը մենք չենք ունենա, եթե նրա հետ հաղորդակցություն չունենանք, որովհետև նա է մեր զորության աղբյուրը, ամեն։ Աղոթք եւ աղաչանք ամեն ժամանակ հոգով, այն պարգևը, որ քեզ տրված է լեզուների աղոթքի, շատ հաճախակի գործածիր, դա շատ զորավոր պարգև է, եւ ասում է հսկեցեք բոլոր հարատևությամբ, մենք կարիք ունենք հարատև աղոթքի մեջ լինելու, որովհետև այնտեղ է, որ կզորանանք, այնտեղ է, որ կսպառազինվենք եւ կարող կլինենք դեմ կանգնելու թշնամու բոլոր զորությանը եւ հաղթող դուրս գալու այս պայքարի մեջ։ Քանի դեռ չենք զորացել, պարտությունն է ուղեկցելու մեզ, բայց եթե զորանանք, հաղթող ենք լինելու մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ Եկեք կանգնենք աղոթքի։